ձեզ։ Ես Տել Ավաքյանն եմ, որոշեցի մասնակցել 3 հայկական ճարտարապետին, որի կազմակերպիչի սկզբանը իմ ընկերներից Մարկն է, Մարկոս Անիսյանը։ Երբ լսեցի 3 հայկական ճարտարապետի մասին, շատ մեծ խանդավառությամբ որոշեցի մասնակից լինել։ Ինքը շատ խոր իմաստ ունի իմ մեջ եւ պարտադիր ես պետք է իմ ծառերը տնկեմ իմ շանքի մոտ, որպեսզի ընթացքում նաև ես շաբաթ մեկ դուլ ջուր լցնեմ ծառերի տակ եւ միգուցե ծառերի պտուղներ նաև վայելեն իմ հարևանները։ Ընկեցին 3 ծառը, որի համար շատ երջանիկ եմ ես պահին։ Ըստ 3 ծառ նախագծի ես պետք է մարտահրավեր ուղարկեմ։ Ասեմ ձեզ, որ մարտահրավերներից մեկ ուղիղ գնում է դեպի Ստամբուլ, դեպի Թուրքիա։ Իմ ընկերներից մեկը, որը ազգությամբ Ալևի է, Ֆիրատը խոստացել է 3 ծառ տնկի։ Մեկը ես ուղարկեմ դեպի Ֆինլանդիա, Գառնիկին կամ Ուրարտուհուն, իրանցից ով կարողանա, եւ երրորդը ես ուղարկում եմ Երևան, Արմենին, Արմեն Ավաք Հավաքյանին։ Այսքան, շնորհակալություն։